Մենք Հակոբ Պարյանին գիտենք որպես երկիծաբան, թատերակիր, հրապարակագիր, հրապարակախոս, նաև լրագրող եւ նա այդ իր ասպարեզում այն ինչ որ մեզ հասել է եւ բոլորի սեփականությունն է դարձել, դրանից բացի ունի նաև մի ավելի քիչ տեսնված գրական ժառանգություն եւ դա հայատար, հայերեն տարերով գրված, թուրքերեն կամ տաճկերեն լեզվով գրված նրա ստեղծագործություններն են։ Այդ մասին հիմնական ուսումնասիրություններ ժամանակին կատարել է բանասեր եւ գրականագետ Մարգարիտը եւ նա պատրաստել է իր աշխատությունը եւ այդ մասին է որ այսօր մենք ուզում ենք խոսել։ Նախքան այս նյութի անցնելը եւ բացատրություններ տալը մի գրված այդ իր թուրքերեն լեզվով հայատար գրվածներից մեկ մի բան կարդաց նախ մի նմուշ տալու համար խնդրեմ կարդանք բախտ գուշակենք երկիծաշարից ինչն ենք հոգիս մեջտեղը արերդուր չի կա շուգան փարա չի կա ամեն մարդ իր ցերքի կորցենզատ կողմնակի կորցմալ կբռնեկոր որ ընտանիքը ապրեցնե մենք ալ որոշեցինք բախտ գուշակենք ողջ լան Փախնայել դվողները քնչուգրիկներում կով երթալու մեզիկ ու կանգոր, մենք ալ անոնց կծարայենք, մեկ-մեկալ երկու գուրուշ կարնենք։ Մինչև հիմա մեր նայած փախտերը այսօրվնե պիտի հրատարակենք, ասկե ետքը եկողներումն ալ յեդևի պիտի քրենք։ Ահա հիմա շարունակեմ կարդալ Փունջի բախտը։ Ուրեմն դրանից հիմա մյուս ընթերցումներին ներկայացնենք։ Բայց նախ ես ուզում եմ ձեզ տալ մի հակիրճ դերեկություն, կենսագրական գծեր եւ կատարված աշխատանքի մասն մի քանի խոսք, ինչպես որ ասացի։ Բանասեր գրականագետ դոկտոր Մարգարիտ Ղադբաշյանը իր բարձրագույն կրթությունը ստացել է Երևանի Պետական համալսարանի բանասիրական մասնաճյուղի արևելյան բաժնում, որն ավարտելուց անմիջապես հետո անցել է աշխատանքի, գիտությունների ակադեմիայի գրականության հաստատության մեջ։ Երկար տարիներ նա պրպտել է եւ ուսումնասիրել է արևմտահայ ու հայատար տաճկերեն մամուլը, հատկապես մեղու եւ թատրոն երկիծաթերթերի հավաքածոները եւ հայտնաբերել է Հակոբ Պարոնյանից եւ մի շարք արևմտահայ գրողների գրչին պատկանող անտեսված բազմաթիվ ուրեմն ստեղծագործություններ, որ լույս են տեսել այդ անտեսներում։ 1989-ին Մարգարիտ Ղադբաշյանը ներկայացրել է իր գիտական ավարտաճառը նորահայտ էջեր Հակոբ Պարոնյանի գրական ժառանգությունից խորագրով նվիրված մեծ երկիծաբանի հայատար տաճկերեն ստեղծագործություններին։ Հիմա որ տաճկերեն ենք ասում, այն ժամանակ էլ այդպես էր ասում տաճկերեն եւ դա նշանակում է հենց նույն թուրքերենը։ Ուրեմն այդ նվիրված է այդ նյութին, որ քիչ ծանոթ է մեր հասարակությանը։ Մոռացված ու անտեսված այս գործերի ուսումնասիրությամբ հեղինակը առաջին անգամ ստեղծում է երկիծաբանի, այսինքն Հակոբ Պարոնյանի, որոշ երկերի ու մշտական թեմաների ստեղծագործական պատմությունը, ամբողջացնում Պարոնյանի ողջ գրական ժառանգությունը, բնակրում անցյալ գուցե բնութագրում անցյալի 70-ական եւ 80-ական թվականների արևմտահայ մամուլը։ Պարոնյանի հայատար տաճկերեն երկերը թեպետև կազմում են նրա գրական հարուստ ժառանգության անբաժանելի մասը, բայց առ այսօր պատշաճ լուսաբանության չեն արժանացել։ Նաև ամբողջությամբ չեն հավաքվել, թարգմանվել ու հրատարակվել։ Այս առումով Մարգարիտ Ղադբաշյանի աշխատությունը կարևոր նշանակություն ունի եւ ոչ միայն Պարոնյանի ողջ գրական ժառանգությունը, այլ նաեւ արևմտահայ գրականության պատմության ընթացքը ճիշտ պատկերելու համար։ Քաղաքական եւ անբարենպաստ հանգամանքների հետևանքով մեզ չհասած պարոնյանական ծրագրերի բացակայության պայմաններում
Երկիծապանի մեղու եւ թատրոն երկիծաթերթում սփռված հայատար տաճկերեն երկերն անկնահատելի ծառայություն են մատուցում ի հայտ բերելու եւ գնահատելու նրա թողած գրական, հրապարակախոսական ժառանգության անծանոթ էջերը ամբողջացնելու Երկիծապանի գրական ժառանգությունը բնութագրելու անցյալ տարի 70-80-ական թվականների արևմտահայ մամուլը Բացի վերոյիշալ ուսումնասիրությունից Մարգարիտ Ռադբաշյանը հավաքել ու կազմել է հայատար տաճկերեն գրականության ծանոթագրական մատենագիտությունը, ինչպես եւ հայատար տաճկերեն գեղարվեստական ստեղծագործությունների ժողովածու։ Վերջինիս մեջ ամփոփված են արևմտահայ մի շարք գրողների հայատար տաճկերեն ստեղծագործությունները իր կողմից արևմտահայերեն բարձրորակ թարգմանությամբ ժողովածուն ունի նաև ծավալուն ծանոթագրություններ։ Մարգարիտ Ռադբաշյանը հեղինակն է մի շարք գիտական հոդվածների իր զեկույցներով մասնակցել է գրական մի շարք համաժողովների։ Սա որպես տեղեկանք բայց հիմա անդրադառնանք մեր բուն նյութին, որ թեև ընդհանրապես տարբեր գրողներ են եղել, որ այդ բանը արել են մեղու եւ թատրոն հանդեսների մեջ, բայց հիմնականում մեծ մասը պատկանում է Հակոբ Պարոնյանին, չէ՞։ Հիմա իմ հարցումը այսպես է. ինչպես է առաջացել այդ վիճակը, որ հայերեն տարերով սկսվել է թուրքերեն գրվել։ Ես կարծեմ, որ ավելի ամփոփ լինի։ Հա։ Ուրեմն հայատար տաճկերեն գրականությունը իր բովանդակությամբ ու միտումներով արտացոլելով 18-19-րդ դարաշրջանների հայ ժողովրդի արևմտյան մի որոշ հատվածի քաղաքատնտեսական կացությունն ու հոգևոր կյանքը հայ գրականության անկախտելի մասն է կազմում։ Օսմանյան բռնապետության դարավոր հալածանքների հետևանքով ոչ միայն առօրյա շփումների ընթացքում, այլև ընտանիքներում հայ բնակչության ոչ աննշան մի տոկոս խոսում էր տաճկերեն, քանի որ պատմական ճակատագրի բերումով սուլտանական խիստ ռեժիմի կրինկի տակ նրանք մոռացել էին մայրենին, աշխատելով կետ պահպանել կրոնը եկեղեցին անցյալի բակն ու սովորությունները։ Նրանց աղոթները գրափար էին, այսինքն անհասկանալի ժողովրդային եւ լայն զանգվածների համար, որ պակաս բացասական դեր չէր խաղում լեզվական գործոնի կորստյան համար, չհաշված օտարերկրյա միսիոներների արհեստականորեն ներարկած դավանաբանական վեճն ու կռիվները, որոնք ամբողջացնում էին բռնապետության ծրագրածն ու իրականացրածը։ Հարկ է խոստովանել, սակայն, որ հակառակ տիրող ծանր պայմաններին գիտակից հայ մտավորականության պայքարը հանուն լեզվի ու գրականության երբևէ չէր դադարել։ Եվ այդ ուղու վրա անդրաժեշտ էր առաջին հերթին դարձի բերել սուլտանական դաժան իրավակարգից տուժած սերունդներին։ Հարկ էր, ինչ գնով էլ լինի, մայրենի լեզվի խորհրդացումից ազատագրել այս վերջիններին, որ այնուամենայնիվ անուրանալի փաստ էր։ Տաճկախոս հայությանը հարկավոր էր հաղորդակից դարձնել հայ իրականությանը, հայ ժողովրդի տնտեսական, քաղաքական, հասարակական ու հոգևոր կյանքին։ Ուրեմն պետք էր հաշվի առնել նաև նրանց հոգևոր պահանջմունքները եւ ստեղծել այնպիսի մի գրականություն, որ կարողանար ծանոթացնել հայ մարդուն օրվա հրատապ խնդիրների եւ աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների հետ։ Հետևաբար հայատար տաճկերեն գրականությունը դառնում էր անհրաժեշտ գործոն հայերեն տարերը գործածելու պարտավորությամբ։ Սա նպատակահարմար էր նաև նրանով, որ ժողովրդի մեջ բուռն էր ընթերցասիրության փափակը եւ այն պետք էր վերածել իսկական բողոքի ընդդեմ անարդարության ու չարիքի։ Հայատար տաճկերեն ստեղծագործությունները այսպիսով ծնվում էին հայի վշտից, ժողովրդի ողբերգական վիճակից եւ համենայն դեպս հարկ էր, որ ժամանակավոր բնույթ կրեին։ Եվ ահա արևմտահայ լրագրության մեջ հանդես են գալիս Հովսեփ Վարդանյանը, Հարություն Սվաչյանը, Հակոբ Պարոնյանը, Գաբրիել Զաչյանը, Կարապետ Փանոսյանը, Հովանես Բալկչյանը, Անտոն Սաքայանը, Գևորգ Այվազյանը եւ ուրիշներ։ Լույս են տեսնում հայատար տաճկերենով բազմաթիվ թարգմանություններ եվրոպական գրականությունից եւ այնուհետեւ ինքնուրույն գեղարվեստական գրքեր։ Մեծ երգիծապան Հակոբ Պարոնյանի մեղու եւ թատրոն երգիծաթերթերում հայերեն ուշագրավեճերի կողքին տպագրվում են նաեւ հայատար տաճկերեն բազմաթիվ ստեղծագործություններ ու հրապարակախոսական ակնարկներ,
քաղաքական քրոնիկներ, որոնք նույն սրությամբ մերկացնում էին թուրք բռնապետության ու եվրոպական գաղութարարների հաջորդի միասնականությունը պարակտելու քաղաքականությունը։ Նկարագրում թուրքական բռնակալության տակ հաջորդի անողոք կյանքը, որոշ հոգևորականների գործունեության ստվերները, քաղաքենական դասի օտարամոլությունը, ազգային գործիչներից ոմանց կեղծ ժողովրդասիրությունը եւ այլն։ Պարոնյանի հայատար աչքերեն ստեղծագործությունների մեջ մտահղացման առանձնագի ինքնատիպությամբ աչքի է ընկնում թատրոն երկիծաթերթում տպագրված Ֆալ Բաքալում, այսինքն բախտ կուշակենք, երկիծաշարը, ուր հեղինակը ստեղծել է մի ամբողջ հասարակարգի գեղարվեստաերկիծական պատմությունը իր անմահ տիպերի պատկերահանդեսով։ Մարդկային բազմատեսակ տիպեր, որ ճշմարիտ արտահայտությունն են ժամանակի թուրքահայ իրականության, այն իրականության, որ ամիրային թաշկինակի դեմ խոսելը ապստամբել էր նշանակում։ Այս երկիծաշարը ազգային ջոչերի նախատիպն է, շատ նման է ազգային ջոչերին։ Ընդհանրապես, Պարոնյանի ստեղծագործական լաբորատորիան հարուստ է նման օրինակներով։ Ազգային ջոչերի հիմքը, նախատիպը բախտ կուշակենքն է։ Ալաֆրանգա երկիծաշարի հիման վրա Պարոնյանը հետագայում գրել է արտոնին տեսարաններ եւ քաղաքավարության վնասները։ Նկարագրություն դիմաց եւ բնավորության մայրաքաղաքի զանազան թաղերի ու ազգայնոց շարքի հիման վրա նա հետագայում գրել է «Պտույտ մպոլսո թաղերի մեջ հռչակավոր երգը»։ Մեծ երկիծաբանի հարուստ գրական ժառանգությունը ամբողջացնում են Լերը Մարգարեին Քովչերտանը, Մարգարեն Լերանքովը կերտա եւ Հին աշխարհին Խաչիկը, Նոր աշխարհին Թաբիկը իրապաշտական վեպերը, որոնք ողբերգական խոր շեշտեր ունեն, թեպետ արտակուս շատ զավեշտական են։ Ուրեմն այդպիսով բնորոշվում է այն իրականությունը, որ այսպիսի քաղաքական, հասարակական, պետական այդպիսի մթնոլորտի տակ, մասամբ էլ բռնատիրական ճնշման մթնոլորտի տակ, սա ուղղակի առաջացել է որպես հասարակական կարիք հայերեն տառերով, գոնե հասարակության այն մասը պոլսահայ հիմնականում, չէ՞, կարողանան կարդալ հայերեն տառերով, գոնե, որտեղ արաբերեն եթե գրեին, արաբատարը շատ դժվար էր, ժողովուրդը չէր կարող արաբատարը սովորել եւ որոշեցին, որ հայերենով եւ դա էլ ավելի նպաստեց, որ շուտ վերանա այդ երևույթը, ավելի օգնեց։ Եվ գիտեք, ասացի ձեզ արդեն մեր առանձին խոսակցության ժամանակ, այդ բանը նախընթաց ունի նաեւ Հայկազյան բառարանում։ Հայկազյան բառարանում բազմաթիվ հիմնական բառերը տրված են նաև հունարենով, ասենք ֆրանսերենով, անգլերենով, նաև թուրքերենով, եւ այդ թուրքերենը հայատար է գրված։ Միշտեր հունարենը հունական տառերով կամ ֆրանսերենը, անգլերենը լատինական տառերով է։ Այդ ժամանակ պարոն Դավթյան, ուրեմն նույնիսկ կտակարաններ էին թարգմանվում, հայատար տաճկերենով թարգմանում էին, որպեսզի ժողովուրդը կարողանար որտեղ գրաբար չգիտեին։ Եվ եվրոպական գրականությունից էլ թարգմանություններ էր լինում։ Այո, եւ կան փաստեր, որ ասում են այնպես զարգացավ հայատար տաճկերեն գրականությունը, որ բուն թուրք օսման մտավորականները սովորել էին հայերեն տառերը եւ կարդում էին հայատար տաճկերեն գրականությունը, որտեղ իրենց համար շատ հետաքրքիր էր։ Այստեղ գովաստային դադար։ Արկերի երուսատերդուղներ, շարունակում են գրական եթերը, նվիրված հայատար, ուրեմն թուրքալեզու գրականության եւ իմ հետ է Մարգարիտ Ըրղաթբաշյանը։ Սերիտիկին խնդրում եմ մեկ նմուշել կարտանք Պարոնյանից, որ թուրքերը նախապես գրել ու թարգմանել եք հայերեն։ Սիրով։ Ուրեմն կարտամ Փունջին բախտը, սա Համբարձում Ալաջաջյանի բախտն է, ուրեմն այս դիմանկարը ազգային ջոչերում չկա, սա ավելի կարևոր է, գրված է նուր, թեթև հումորով, բայց միևնույն ժամանակ ցավեցնող, խայթող կսմիկներով, ակարտամ։ Ախ իմ գեղեցիկ քոքոնաս, ճիլվելի քոքոնաս, սուտախոս քոքոնաս, դու ինձ համար գրեցիր, որ կոծվեր եմ, բայց ես չկոծվեցա, քոքոնաս, քու սիրտդ չամուսնացած մարդու հագուստին կնմանի,
աղդոդ է, նախանձ է, երբ լրակիր մկոցվի, օխ եղավ գսես, և հայելին թիմացը անցնելով գզարդարվիս, որ բոլորը քեզինային և քեզմով հետաքրքրվին, բայց ուրախությունդ փորդ մնաց, ոչ մեկը երեսիդ չնայեցավ, քանի որ սիրվելի կողմը չունիս, հանım քոքոնաս, լրակիրդ ողջ չլա, ժողովրդին ալ գծարայե, բայց խանութներուն ալ մեծ ծառայություններ գնե։ Քեզի ջարդասանումը տեղ թրած, թրան վաստգիլ գուզես, ուր ուրեմն, իզուր ուրեմն, կորիր ուրեմն ասելով, քաղաքականությանդ հորիզոնեն կախված կմնաս։ Հորիզոնդ երբեմն անբամած կտեսնես, երբեմն շատ պարզ, երբեմն ալ մութ, երբեմն ալ փոլորովին չես տեսներ։ Մեղք թողլա, որ քաղաքականության հորիզոնը դալ մասխարա արիր։ Լրակիրը դառնողներին ալ հորիզոնիտ մետ զեյթուն կամ բանիր գտեսնեն, քանի որ լրակիրը խանութեն կառնեն։ Քեզի շատ կհավնիս, մեկուն խոսքը մտիկ չեսներ, քեզի քանի անգամ ասին, որ լրակիր կարդալու կարողություն ունիս, բայց գրելու ոչ։ Թուն ասկորձեն վազանցիր, քանի որ ժողովրդին մեջ ծիծաղելի կլասկոր։ Թուն կգարձես, որ կարողություններ ունիս թե աշճապ մարցուտ կխոսի և քեզի խապել կուզե, մեղ կլա երիտասարդությանդ, որ խոս մտի կնել չես ուզեր և մասխարա կլաս։ Դա Հակոբ Պարոնյանի երկիծական սուր լեզուն է, միաժամանակ ուրեմն հասարակական հարկանքն ու ասենք պատշաճությունը պահելով, նա միշտ այդպես է եղել։ Հիմա այս ամբողջ ուրեմն ստեղծագործական այս նյութերը ձեր աշխատասիրության մեջ հիմնականում դուք ինչ աղբյուրներից եք քաղել։ Այո, ուրեմն հիմնականում մոտ ես 20 տարի զբաղվել եմ այս գրականությամբ, ուսումնասիրել եմ փորձահայ եւ տաճկահայ մամուլը եւ արեմտյալ մամուլը, որտեվ թուրքերեն հայատար թուրքերեն գրականություն ոչ միայն տաճկահայ մամուլում էր, այլ նաեւ արեմտյան հայ մամուլում, օրինակ բազմավեբում, ծաղիկ, կատակ եւ այլ հրատարակություններում, այո, դրանք բոլորը ես նայել եմ մեր Երևանի հանրային գրադարանի հատուկ բաժնում, որտեղ որ գիտաշխատողները նստում այդպես ուսումնասիրում էին, այդ ամբողջ մամուլը տալիս էին եւ մենք նայում ենք։ Եվ ուրեմն այնպես եմ աշխատել, որ յուրաքանչյուր օր ասենք թերթում էի եւ հազիվ որ մի բան գտնում էի, դա մեկ առ մեկ պետք է արտագրեի, բերեի տուն, թարգմանեի, հետո մեքենագրեի, հետո նոր վերլուծեի եւ այլն։ Այն ժամանակ ֆոտոկոպի ոչ մի պատճենան մեքենա չկար եւ այն դրա համար շատ երկար էր տևում, մեկ առ մեկ դրանք բոլորը պետք է գրեի ձեռքով, ծրագրերից։ Եվ իհարկե դուք թարգմանել եք հենց բնորոշ կերպով արևմտահայերենով ինչ-որ Պարոնյանի լեզուն է։ Այո, եւ ընդհանրապես մյուսներն էլ, որպեսզի փորձահայ միջավայրի կոլորիտը, տվյալ հեղինակի ոճը պահպանելու համար ես դա թարգմանել եմ արևմտահայերեն եւ դա ոչ միայն դրա համար, այլ այս գործերը այնպես է որ լրիվ թուրքերենով գրած չի։ Կարող է նախադասության մեջ 1-2 բառը հայերեն լինի, 3 բառը թուրքերեն լինի, կամ մի պարբերության մեջ 2-3 նախադասություն հայերեն լինի, հետո կան ստեղծագործություններ, որ տարբեր կերպարներ, ասենք քահանան է կերպարը, քահանան միայն գրափար է խոսում, գրափարով է գրված, ալաթուրքա, այսինքն երկծավեպից եթե վերցրենք, ալաթուրքա խաչիկը, չէ որ ալաթուրքա է թուրքական ձևով, հին մտայնության տեր, նախ թուրքերեն է խոսում, իսկ ալաֆրանգա կաբիկը երիտասարդ, որ ֆրանսիական ձևով է, ֆրանսերեն քաղաքական, նա եւ ֆրանսերեն բառեր կա եւ հայերեն է խոսում։ Ուրեմն կոլորիտը այդպես կենտրոնացրել է Պարոնյանը։ Ես ճանաչել եմ բնագրին հարազատ մնալ։ Այդ շատ լավ է։ Մեկ ուրիշ նմուշեր եթե կարդաք։ Կարդամ խնդրեմ։ Նույնիսկ թե ալաֆրանգայից կարդամ այս անգամ, այո, կամ կարծանջանից է կարդամ։
կամ մեկ կտոր կարդամ այս բախտ Քուշագեկին հետ է առնչվում թատրոնին նամակները երկիծաշարքա, որ ասենք մի նամակ է գրում մեծահարուստի։ Հիմա մի հատված կարդամ այդ նամակից, որ գրել է մեծահարուստին։ Բայց ազնվականությունը օգտագործելով լեզուս կդրել պիտի դաս եղեր։ Նեղն ինգածիս պես փոքր լեզվով կսկսիմ խոսել, բայց կշարունակեմ ասել ճշմարտությունը։ Ասալ լավ քիծիր, որ ժողովրդին ծառայելու ուխտերած մարդումը հետ գլուխանելը քիչ մը դժվար է, մարդումը, որը դրան վաստակելու հույս չունի, որ ասոր շային տիպնամն է կդուժե մտածես։ Մեծ պաշտոններ գրավելու ալ միտ չունի, որ ասոր պաշտոնը ցերքեն առնեմ ասելով վախցունես։ Դուն չունի, որ քանդեմ ասես, դնկատ ծարմը չունի, որ չորցնեմ ասես, փաքսիմար չունի, որ թրջեմ ասես։ Այդպես հարստին դրան։ Եվ դուք կազմել եք նաև մատենագիտության հսկա մի բաց չէ բաժին, այդ ինչպես եք կազմել։ Ես այդ ամբողջ մամուլը նայելուց հետո մեկ մատենագիտությունը ես կազմել եմ բացատրական մատենագիտություն, այսինքն մեկ առ մեկ նյութերը, որ նայել եմ գեղարվեստական ստեղծագործությունները, նայել եմ, այդ մասին գրել եմ, նշումներ եմ արել, բովանդակությունը, վերլուծությունից մի փոքր Եվ այդպես ամբողջ մատենագիտությունը բացատրական է։ Եվ ծանոթագրությունները։ Ժողովածուի ծանոթագրությունները նույնպես շատ ծավալուն են, որովհետև ես ամեն մի գործի ինչպես նախորդ ես վերևում նշեցի, չէ, որ Պարոնյանը նախատիպեր է ստեղծել, սիրել է ստեղծագործական լաբորատորիան զարգացրել է, հետո հայերեն, հետո նոր գրքերն է հրատարակել, այնպես էլ այս բոլոր գործերի ես ստեղծագործական պատմություն եմ տալիս, իհարկե փոքր ծանոթագրությունների չափով կամ տեղանուններ կան, որոնք չգիտե ժողովուրդը տեղանուններն են բացատրել որտեղ է եւ այդպես Եվ այս հսկա աշխատությունը տպագրության դեպքում քանի էջ է կազմելու Եթե ընդհանուր վերցնեմ վերլուծությունները, առաջաբանը եւ այլն ամբողջ ժողովածուն 500 էջի սահմաններում է 500 հսկայական աշխատություն է ուղղակի ուսումնասիրություն եւ հսկայական աշխատություն է դա հակին ջանք ու ներուժ եք դրել այնտեղ Այո, սիրով եմ արել, շատ սիրով, նույնիսկ սիրահարված եմ եղել, այնքան եմ թարգմանում Պարոնյանից Ինչու չի հրատարակվել մինչև հիմա Դա իմ մեղքն է երևի, ուրեմն սա Ակադեմիայում գրականության ինստիտուտի խորհրդում կարդացել են, գիտխորհուրդը որոշել էր, պետպլանում այդ ժամանակ պլանով էր, որ հանձնում էին տարեկան պլանը, թե ինչ գրքեր պետք է հրատարակվեն, պետպլանում 90 թվականի, 1990 թվականին պետք է տպագրվեր, բայց 90 թվականին ցավոք մեր ընտանիքը տեղափոխվեց Ամերիկա եւ այդպես մնաց Հետո անձնական գործեր եւ այլն ես չկարողացա հետևել իմ աշխատանքներին ընտանիքից։ Աստեղ գովաստային ընդմիջում։ Շարունակում ենք գրական եթերը, Մարգարիտ Ռադբաշյանն է։ Հարկելի Մարգարիտ Պարոնյանի ուրեմն հայատար թուրքերեն լեզվով գրված մեկ նմուշել կարտանք։ Խնդրեմ։ Կարդամ Ալաֆրանգայից։ Բարերիգուն Թորոսաղա, ինչ նորություն Ալաֆրանգային Նորությունն է, որ քեզ մեզ այդ քոխից արմատ մարդ չկտա։ Ալաֆրանգային կողմ որքան մարդ կա, բոլորնալ իմ կարծիքով անգիրտ են, խենթ են եւ լիրբ են։ Աշխարհիս մեջ երկուսես սատ խելացի խոսքն ու գործը կիծող մարդ չկտա։ Իրավունք ունիս, բայց նորապուսները ինչ կսեն։ Ինչ պիտի սեն։ Ալաթուրքան մտածելնուս համար ալաֆրանգան վատ կգործենք եղեր։ Եթե ալաֆրանգան մտածենք, ալաֆրանգան լավ բան է եղեր։ Մտածելուն ալաֆրանգան ալաթուրքան գլա եղեր։ Օրինակի համար, երիտասարդը օրորդի մցերքը սխմեն է, անադեն ալաֆրանգա պիտի մտածենք եղեր, ալաֆրանգան մտածենքն է, երիտասարդը օրորդի ցերքը սխմած չլար։ Ինչ պարապ խոսակցություն, որու հասկացնես, մենք հասկլուխ ենք եղեր, ժամանակին հետ չենք ընթանար եղեր, գեցած տեղերնից կգենանք եղեր, ժամանակին հետ ընթանալու համար ինչ պիտի ինենք եղեր, բարել պիտի սորվինք եղեր, թաշնակ զարնել պիտի քիտնանք եղեր, ֆրանսերին պիտի սորվինք եղեր,
ասոնք չգիտող մարդը այս տարուն մեջ ապրելու իրավունք չունի եղեր, քերեզմանը փանա ու մեջը մտնա եղեր։ Ես խոսքերուն չեմ նայր, պապա ես ինչ տեսած եմ նե անալ գնեմ, և ամենևին էլ քերեզման չեմ մտնար։ Օրիորդները թաշնակ զարնել սովրել են ետքը, օպերա երկեր ալ բիդի գիտնան եղեր, քեղեցիկ ցան չունեցող օրիորդը ալաֆրանգային հագարակ է եղել, ասկեզատ օրիորդ իր ուզած երդասարտին հետ պիտի ամուսնանա, հայրը խառնվելու իրավունք չունի եղեր, սեպետի պես նայելու եղեր, սեպետը կողով էր։ Եվ այս ընթերցումները, որ դուք անում եք, դա ձեր թարգմանություններն են, Այո, որ հետո սրանց հայերենը Պարոնյանը ինքը չի տվել։ Ես վերևում ասացի, որ սա ալաֆրանկա երկիծաշարն է, որ քանի տարի հետո ալաֆրանկա երկիծաշարի հիման վրա նա գրում է Արտոնին տեսարաններ երկիծաշարը։ Արտոնին տեսարաններ, այդ երկիծաշարը իր ալաֆրանկայի վրա է գրել։ Այո, հիմքը նախ գրած է եկել թուրքերեն։ Այո, նախ գրել է հայատարտաճկերեն, հետո քանի տարի հետո գրել է Արտոնին տեսարանները, ինչպես եւ Բախտ Կուշագենքը Ֆալբակալը հայատարտաճկերեն գրել է, նոր 5-6 տարի հետո հրատարակել է ազգային ջոչերը։ Նախատիպն է եղել։ Հայատար թուրքերենով ազգային ջոջերին էլ է տիպել։ Այո, իհարկե։ Նախատիպեր այնտեղ արել։ Այո, իհարկե։ Ես այդ համեմատություններից դուք արդյոք որևէ նորություն գտել եք թուրքերեն լեզվով եւ հայատար գրվածները համեմատելով, ասենք, հայերենների հետ։ Այո, ուրեմն ես իմ աշխատության մեջ ուսումնասիրել եմ ես, Անիկա եւ Թուն ծածկանունները, որ Ես դու Անիկա։ Ես դու Անիկա, այո, ակադեմիական հրատարակության մեջ սա չի ներառված ես դու Անիկա ծածկանուններով ստեղծագործությունները, որոնք ես ուսումնասիրեցի եւ բնագրագիտական մեծ փաստերով ապացուցեցի, որ դա պատկանում է այս ծածկանունները պատկանում են Հակոբ Պարոնյանին։ Եթե վերցնենք այս ծածկանուններով ստեղծագործությունները, որ թե հայատարտաճկերեն, թե հայերեն արևմտահայ մամուլում, թե հայատարտաճկերեն մամուլում սփռված են, դա մի ստվար հատոր կլինի Հակոբ Պարոնյանի ստեղծագործությունները, որ դուրս է մնացել ակադեմիական հրատարակությունից։ Ուրեմն ակադեմիական հրատարակության մեջ հավատացած միջ այն ակադեմիական հրատարակությունը ներկայացնում էր Հակոբ Պարոնյանի ամբողջական գործերը։ Միշտ նրանք տեղյակ չէին, որ հայերեն տառերով եւ թուրքերենով գրված այսքան ներտեղի Պարոնյանի ստեղծագործությունն է եւ դա ներառված չի այն ժամանակ հրատարակված ակադեմիական հրատարակության։ Չէ, պարոն Դավթյան, սա ոչ թե հայատարտաճկերն է, այլ հայերեն գրված ստեղծագործություններ են, ես դու Անիկա, որ դա նույնիսկ չեն ներառել, որովհետև կարծել են, որ այդ ծածկանունները Պարոնյանին չի պատկանում։ Ես այդ չոտնարեցի։ Իսկ ես բնագրագիտական փաստարկներով ապացուցել եմ, որովհետև ես դες ասեմ, նկարագրություն դիմաց եւ բնավորության մայրաքաղաքից զանազան թաղերու ազգայնոց այս երկը եւ բդուտ մպոլսո թաղերուն մեջ երկը վերցրել եմ մեկ առ մեկ, համեմատել եմ եւ համեմատություններից եկել եմ այն եզրակացության, որ պարբերություն առ պարբերություն, հատված առ հատված նույնն են, մեկ առ մեկ, բառ առ բառ նույնն են, եւ այս նկարագրությունը ստորագրված է ես տուն Անիկա ստորագրությամբ ծածկանունով, ուրեմն Հակոբ Պարոնյանը չէր կարող ուրիշ մեկի գործը վերցնել եւ այդպես մեծ հատվածներով իր ստեղծագործության մեջ դնել, եթե ոչ նրան որպես բանագող ծաղրուտանակի կենտրոն։ Նա այնպիսի անհատական բյուրեղություն է ունեցել մեծություն, որ այդ փորձանքին էր իրենց դեպարս է։ Ուրեմն հիմնականում գիտեք, սա նշանակում է, որ այն գրականությունը, որ մենք դերևս մինչև հիմա ունենք Հակոբ Պարոնյանից, դա լրիվ Հակոբ Պարոնյանի ստեղծագործությունների ամբողջականությունը չի։ Ոչ։ Նրան պետք է ավելացվի նաև այս եւ հայատարտաճկերն եւ ես տունանիկա հայերեն ստեղծագործությունները, այո, պետք է ամբողջ։ Որտեղ այն ժամանակ չէր գիտակցվում, որ ես դու Անիկա ստորագրությամբ ստեղծագործությունները պատկանում են Պարոնյանին։ Այո, նրանք կարծել են, որ ուրիշին է պատկանում։
Եվ գիտեք, այս հրատարակությունը այս ձեր ուսումնասիրության շատ մեծ կարևորություն ունի, հենց հայագիտական պարոնյանագիտական իմաստով, այո, կարևորություն ունի։ Բայց եթե մենք ուզում ենք օսմանյան կայսրության մեջ մեր ժողովրդի ազգային հասարակական կյանքի պատմությունը գրել, սա նաև այդ տեսակետից կարևորություն ունի։ Այո, եւ պատմական տեսակետից, այո։ Հիմնովին տվել է ժամանակի հասարակական կյանքը, ժամանակի հորի բնավորությունները, հորի կողմերը, որ նա քննադատել է, եւ սա կարևոր է։ Գիտեք, անտար ես մտածում եմ, որ ինչ ափսոսանքով եմ անդրադառնում, որ հրատարակված չի եւ ում կարելի է այս հրատարակությունը վստահել։ Կարելի է նորից ակադեմիային սիրաշահել, այսինքն ոչ թե սիրաշահել, ուշադրությունը դարձնել այս։ Չգիտեմ, փորձ չեմ արել, դեռ ոչ ոքի չեմ դիմել, ոչ մեկի։ Գիտեք, իմ մտքով ինչ անուն է անցնում։ Մենք Լոս Անջելեսում մի հարկարժան մեկը ունենք, որ մինչև հիմա 50-ից գուցե ավելի անուններով գրքեր է հրատարակել։ Այո։ Մեկենասն է եղել։ Այո։ Անտեղի չի, ես անունն էլ տան բան չկա, հա։ Ինչ կա։ Պարոն Հարություն Սիմոնյան։ Լսել եմ, որ շատ մեծ բարեգործություններ է անում, գրքեր է հրատարակել, այո։ 50-ից ավելի խորագրով եւ հիանալի գրքեր է հրատարակել, գիտեք, արժեքավոր։ Այո, լսել եմ։ Եթե նա էլ անդրադառնա այս բանին կամ գուցե նրան կամած հիշեցնել այս մասին, գուցե հրատարակվի։ Այստեղի կլինի, որ Հայաստանում հրատարակվի, որովհետև ավելի գիտական։ Ես ավելի կուզենամ Հայաստանում, այո, որտեղ ավելի Հայաստանի։ Նա արդեն այդպիսի մեկենասությամբ Հայաստանում է հրատարակում գրքերը։ Այո։ Բայց ինչ էլ որ լինի, ուրեմն շատ իսկապես կարևորություն ունի Հակոբ Պարոնյանի այս գրական մասը ավելացնել մինչև այժմ մեր ճանաչած նրա ամբողջական գործերի վրա, այլապես ուղղակի կիսատ կլինի, չէ՞։ Էլ ինչ ուրիշ ման կկարտակ նրանից։ Նորից շարունակեմ Ալաֆրանգայից։ Ուրեմն այո, ասկեզատ քալելու ատեն քիչմը գոդրտվելու ենք, ղազխի պես չի պիտի քալել, աղջիկներին քիչմը թաս առնելու ենք, այնպես որ աչ ոտքդ նեդելու ատեն ցախ ուսդ պիտի խաղցնես, ցախ ոտքդ նեդելու ատեն աչ ուսդ պիտի խաղցնես, երկու քայլ մեգենն էլ ադենալ քիչմը առաջ պիտի թեքվիս եւ մեջ կգոդրես, բայց այդ վարգանին ցեխին մեջ պիտի մտնաս եղել, բնաշ չունի, թուն քալելուտ նայ է, հեքատ կպատմես բեմատ, փողոցին մեջ մատմազել մթիմացած քան է մեկ կողմ պիտի քաշվես, ճամփա պիտի տաս, որ անցնի, չսպասեսն է, ատին ճանկաղավարի մարդը կսեն։ Տղամարդու ծովը պիտի նեդել, չսես մի, նեդելու է, յա, մանավանդ Ալաֆրանգային հագարականուն ունեցողները, օրինակ է համար, որքան Թորոս, Մարգոս, Կիրագորս, Մարդիրոս, Ֆիլանկանն է, ասոնք ոտքերն են մեգական քարգաբելով ծովը նետելու է, քանի որ Թորոս եղողը լուսավորյալ չի գրնարար եղել, բայց ֆիլոսոֆի պես խելացի է եղել, օգուտ չունի, Թորոս անունը Ալաֆրանգան չի ընդունի, ասալ լսած չէի։ Շատ լավ, այստեղ գովաստային տատար։ Շարունակում ենք գրական եթերը նվիրված Հակոբ Պարոնյանի հայատար թուրքերեն ստեղծագործություններին, իմ հետ է դոկտոր Մարգարիտ Ղարպաշյան։ Արկեդիկին այս ծեր ուսումնասիրությունների մեջ Հակոբ Պարոնյանի երկիծական շարքերից բացի ուրիշ ինչ բան եք դուք տեսել, որ կարժի անդրադառնալ։ Այո, բացի այս երկիծաշարերից Պարոնյանը ունի նաև երկու ծավալուն երկիծավեպեր, որ դրամայի ժանրով են գրել, որպեսզի ավելի սեղմ լինի, այդ երկիծաշարերը երկիծավեպերը նրա հայատար տաճկերեն ստեղծագործության բարձրակետը հանդիսացան, կարծես ամփոփեց նա իր այդ շարքերը եւ որոնց մեջ նա ցույց է տալիս ամբողջ փորձահայ կամ թուրքահայ մտավորականության, թուրքահայ հասարակության, այո, թուրքահայ հասարակության օտարացումը մեծ մասը, այսինքն քաղաքենության օտարացման այդ ողբերգությունն է նկարագրում, ինչպես օրինակ մեկը մյուսին նայելով ալաթուրքա կանայք
ալաթուրքա ամուսիններին ցույց են տալիս, որ այսինչ հարուստը, այսինչ պարահանդեսներ, այդ ժամանակ շատ ընդունված էր պարահանդեսներ գնալ, թատրոն գնալ եւ այլն, նրանք ստիպում էին իրենց ամուսիններին, որ պետք է պարահանդես գնանք, պետք է թատրոն գնանք, այսպիսի հագուստներ պետք է հագնենք եւ տղամարդիկ էլ խեղճերը գլուխները կախ ենթարկվում էին, որտեվ ժամանակը այդպես է պահանջում, ալաֆրանկան այդպես է պահանջում եւ հետագայում նրանք սննկանում էին, աղքատանում եւ կոտրած տաշտակի արժեվ էին կա։ Եվ Պարոնյանը հասարակական այդ հորի կողմն է իր երկրծում է, որ այո, օտարացումը կարտամ մի կտոր։ Օրինակ Լերը Մարգարենկով, Չերթանը Մարգարեն Լերանկովը կերտա երկծավեպի ուրեմն գլխավոր հերոսը Նիկոդիմոս աղան է, ծեր մարդ է, ալաթուրքային սովոր, հին սովորություններով եւ այլն, բայց կին աղջիկները ստիպում են, որ պետք է նայել հետևի ալաֆրանկային եւ վերջապես համոզվում է, ասենք, մեկ օր գնում են պարահանդեսում, հիմա տեսնենք ինչ է լինում։ Կինը բարելու ժամանակ նա սկսում է բղավել. Չէ, ինձի նայ, ես հապ չեմ գլեր, հասկացաք, կնիկ, թուն չի պիտի բարես, եգուրքովս նստե, բարգանում էր Նիկոդիմոս աղան։ Ջանում ինչ եղավ, ծկե բարե, քավալիին մինակ ծկե դե կնստի, ես չեմ ուզեր գոր, կնիկ, քեզի կսեմ դեղդ նստե, ջանում ինչ կա, ինչ եղավ, ինչ պիտի լա, թեր ինչ պիտի լա, չեմ ուզեր եւ վերջ։ Ջանում Նիկոդիմոս աղա, ոտքդ պակնեմ, ծկե ասփարտին վերջացնե։ Ես պարտի մարդը չեմ գիտեր, սվոր նայեմ եմ, մարդու պես պարեն է չլար, քավալի է ինչ կարակատար է այդ չապ կնը։ Ջանım տղան ինչ էր ածումի, ինչ պիտին է, շարնակ կնիկիս տերկը գսխմե գոր։ Կա ինչ հետին խելք, կոնե տղային միտքեն անցնի, ասանգալ սուտ, հոգիս, Նիկոդիմոս աղա, իզուր դեղը սիրտդ մին եղեր, կադրիլին մեջ, մարդուն միտքեն ատանք պանք անցնիմը, բայց քավալի է, հարգով դամային ծերկեն, մեջկեն պիտի պրնե, ատի բարին բանչն է։ Վայ, ալաֆրանգային մեջ վնաս չունիմը, չունի յա, թուն կիծած չկիծած կխոսիս, բարին ետքը մեգը կա և մադամից ծխմեն է, ադորս էլիք չունիմ։ Ուրեմն կադրիլին մեջ ծեք ծխմելը վնաս չունի յա, ունենարն է ով կծկեր։ Անանգեն է ասկե ետքը մեգը դամայի մծերկը սխմել ուզեն է, կադրիլի թողրավիր է և ուզածին չապ սխմե։ Հոգիս, Նիկոդիմոս աղա, այս խոսակցությունը չեր առաջատիմությանը չվայլեր գոր, ինչու ասանք հետին միտկերու գծարայեք, հիմա փոլորը սիվիլիզացիոնին համար խելքերնին գտրծուն են գոր, մեղք կլա, շիդագը գծավիմ, որ վարդի պես մադամնից ծիրդը գգոդրեք գոր։ Ջանում մենք հոլպան մսատ չունինք յա, այսինքն սա սիվիլիզացիոնին թեմ չլադ է, թող ծերկն ալ սխմեն, քանի որ կադրիլին օրենքը այդպես է, ինչ ենք, մենք ալ պիտի հարմարվենք, բայց ինձի մնան է, խելքս պանչի գդրեր գորսա սիվիլիզացիոն են։ Շատ լավ, արդեն մենք մոտենում ենք մեր ժամանակի ավարտին, որպես ամփոփում այսեր աշխատասիրության եւ այս դարքի ռեջերի որ ներկայացրիք, ինչպես կամփոփեիք։ Ուրեմն ես մեկ բական։ Այո, ես կասեմ։ Ուրեմն հայատար տաճկերին գրականության ուսումնասիրությունը լույս աշխարհի անուն տարիներ շարունակ տակնված ու մոռացության դատապարտված արևմտահայ գրական ու հրապարակախոսական մտքի մի շարք արժանավոր դեմքեր, որոնց բարձրաժեք ստեղծագործությունները դատապարտված են կորստյան, փորձահայ մամուլի դեղնած ու խունացած էջերում։ Այս մնայուն արժեքների հետազոտությունն ու թարգմանությունը շատ կարևոր է արևմտահայ գրականության եւ ընդհանրապես հայ գրականության պատմությունը ամբողջականացնելու առումով։ Դա իսկապես ճիշտ բնորոշում է եւ ճշգրիտ ամփոփում։ Շնորհակալություն հարգելի Մարգարիտ Ղատբաշյան եւ հարգելի հերոստատիտողներ, մինչեւ մյուս շաբաթ ժամի 5-ից 6-ը այս ծրագրի կրկնությունը կլինի չորեքշաբթի ճաշին ժամի 1-ից 2-ը։ Մինչեւ մյուս շաբաթ։ Ստեսություն, շնորհակալություն։ Ստեսություն նմանապես։